արժեքավոր ծնողների։ Ես ալ ոլմը բիդի ծերանամ, ես ալ սեզի պես սերուկ բիդի ելնամ, դիսալ այսպես բիդին է դեն, ծերանոցի սենյակներում մեկնու մեջ բիդի մերնիմ, մին ալ մայրիկ, կո արկը չկիցամ, մին ալ հայրիկ, կո արժեքը չկիցամ, դարիլերով մեծուսիկ, չգերակ գերծուսիկ, չհակվեցակ ակվեցուսիկ, որքան աբերախ ծավակներ գամ, որքան ծավակներ գամ, որ չեն արժեր ծավակելնալ, մարդիկ մարդկությունը ենած են, երեց անսնասիրությունն են, անասունի հավասարի լած են, հայց դագավինգը սիրենք, դագավին գնդունիք զիրենք, դագավին գուզեք զիրենք, այսինչ մեծ սեր, որ գմորնակ, որ ձեզ լկեցին, իրենց ազալությանը համար անարկեցին, նույնիս ձեզ ձեզեցին, դագավին գսիրեք սեր զավագը, մի լար մայրիք, Մին էր վիրայրիկ, գրենք շադոնը ծմոցան ձեզ, այց ասվան չի մորնար, ոտ զիս, ոճար ձեզ։